Ողջույն, բարեկամներ։ Ձեզ հետ կրկին My Culinary Version խոհարարական ալիքն է և այսօր պատրաստելու ենք շատ հետաքրքիր համեղ կոտլետներ հավի կրծքամսով, սիսեռով և բանջարեղենով։ Մնացեք մեզ հետ, բաժանորդագրվեք, հավանեք մեր էջը, իսկ ես սկսեմ թվարկել։ Ուրեմն մեզ հարկավոր է 400 գրամ հավի կրծքամիս, արդեն կամ աղացված, կամ մանրացված, 250 գրամ սիսեռ, նախօրոք եփած և մանրացված կամ կոտորակիչով անցկացրած, 2 մեծ կարտոֆիլ, նախօրոք եփած և տրորած, 1 ձու, 1 սոխ, մանրացրած կամ քերիչով անցկացրած, 1 պճեղ սխտոր, մանրացրած, մի փոքր թարմ մաղադանոս, չորացրած ռեհան, աղ, ալյուր, կոտլետների երեսապատման համար և ձեթ։ Հիմա սկսենք պատրաստումը։ Ուրեմն ձեռքի տակ պետք է ունենաք նախօրոք աղացած հավի կրծքամիս, եփած և կոտորակիչով անցկացրած կամ աղացած սիսեռ, եփած, տրորած կարտոֆիլ։ Այս բոլորը լավ խառնում ենք, ավելացնում ենք մանր կտրատած գլուխ սոխ, քերիչով անցկացրած կամ մանրացած սխտոր, ձու, մանր կտրատած մաղադանոս, չորացրած ռեհան, աղ, պղպեղներ, ըստ ճաշակի, լավ խառնում ենք, որպեսզի միասեռ զանգված ստացվի, կոտլետների տեսք ենք տալիս և երեսպատում ալյուրով տապակում ենք ձեթով։ Այսօրվա համար այսքանը, բարեկամներ, կհանդիպենք, ցտեսություն։